Դավիթը բայց հումանիտար ժառաթալի հաստատման փաստը առաջին հերթին հումանիտար դիտանկյունից է դնհատում ակտիվ մարտական գործողությունների դատահեսնելը նշանակում է նոր զոհերից խոսալ։ Առաջին հերթին պետք է դիտարկենք մարդասիրական ծիրույթում։ Զինադատարի հաստատումը թույլ է տալիս բրկեր 100 հարավոր, եթե ոչ հազարավոր կյանքեր։ Սա ինքնին մեզ համար շատ-շատ կարևոր է, որովհետև մեզ համար յուրաքանչյուր մեր երիտասարդի կյանքը Երևի ամենամեծ արժեքներից մեկն է։ Պատահական չի համարվում, որ այս հարցում մեծ դեր ունեցավ Մոսկվան, սակայն հենց Մոսկվան է բարբերաբարն գցել, որ աշխատել է համանախագահ բոլոր երկրների հետ համազանության կետերից մեկն է, հենց banaktsayin գործընթացի ձևաչափին է վերաբերում, այն մնում է ամփոփող։ Այս Պարագայում եւ ԱՄՆ-ի հետ, եւ Ֆրանսիայի հետ, եւ Ալիերկնի հետ, Ռուսաստանը շատ ակտիվ է, այսպես բանակցություններ է վարում, արդյոք դրան հնարավոր չէ այս ամենը Եթե ռաբադը մենք տեխնում ենք կոնսոլիդացված մոտեցում, ցайլը հետաքրի, որ մնացած բոլոր օղություներում նա ունեն բազմաթիվ այսպես անհամաձայնություններ, բայց այստեղ հանդես են գալիս մեկ ընդհանուր ճակատով։ Սա հաջողվեց նրանց նոթի, որ պաշտպանության բանակը կարողացավ դիմակայել թուրք-ադրբեջանական համատեղ հարձակումներին եւ հենց սկզբից զախողել արագ հաղթանակի հասնելու նրանց ծրագրերը։ Իրավիճակը փոխվել է տարածաշրջանում։ եւ փոխվել է բավականին շոշափելի ձևով։ Նախ եւ առաջ մեր փառահեղ բանակը մեր այդ սուրբ երիտասարդներ կարողացան դիմակայել կարողացան զախողել նենք թշնամու ծրագրերը այս անգամ ադրբեջանի Թուրքիայի եւ միջազգային հաղպեկիչների այդ կոալիցիայի այդ ուրեմն հանցավոր աստորեն խմբի նենք ծրագրերը սա շատ կարեւոր է Թուրքիան բանակցային գործընթացին անմիջականորեն չի մասնակցի բայց արդեն իսկ փաստ է որ նա մտել է տարածաշրջան այո ամենակարևոր նպատակներից մեկին չեն հասել, ասես ինքը չեն կարողացել կործանել մեր պետականությունը, բայց դրանից բացի ունեին նաև այլ նպատակներ։ Նպատակներից մեկը, որին դժբախտաբար հասել են, դա այն է, որ նրանք արդեն մտել են, ներթափանցել են անդրկովկասյան աշխարհակահաղական տարածք։ Եվ դժվար է թե Թուրքիան դուրս գա այդտեղից, ասես Ղախիչևանում կմնան նրանք։ Տարբեր պատրովակներով կարող են նույնիսկ իրենց բանակի հակուստը փոխեն դարձեն ադրբեջանական, բայց այնտեղ մնան։ Ինչի բացառում որ Ադրբեջանի հետ կկնքեն եւս մի շարք ռազմակաղակական պայմանագրեր եւ Ադրբեջանի այլ տարածքներում ել կգտնան։ Դա ստիպում է, է վերանայել խաղի կանոնները Թուրքիայի ներկայությունը վտանգի հայության համար, սակայն դա լուրջ մտահարাব্যեր դա է նաեւ տարածաշրջանային եւ միջազգային ուժային կենտրոնների համար։ Եվ ես ավելի քան համոզված եմ, որ այս բոլոր զարգացումները մեզ համար լավ հնարավորություններ են ստեղծելու ճիշտ քաղաքականություն վարելու դեպքում, կը կրկնում եմ ճիշտ քաղաքականություն վարելու դեպքում օկտեվ և ուժեղացնել մեր պետականությունը, որովհետև այս պայդուրությամբ մեր շահերը համընկնում են Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, Ամերիկայի միացյալ նահանգների հետ, որովհետև այնինչ արես Թուրքիան, իհարկե, նրա քաղաքականությունը ուղղված է առաջին հերթին Թերախներն են հայոց պետականությունը, Ռուսաստան, Իրան, Չինաստան որպես պանթուրկիզմի թիրախներ, բայց նաև ուղղված է Ամերիկայի միացյալ նահանգների դեմ։ Դավիթ Բաբայանը կանխատեսում է, որ մոսկովյան հանդիպումը խորթանալու է լայնամասշտաբ ռազմական գործողությունների ավարտը եւ դիվանագիտական ակտիվ պայքարի փուլը, որը եւս կանխատեսում է ապակաս թեշ չի լինելու։ Ակտիվ ռազմական փուլը կարծում եմ սարեցվում է, բայց սկսում է շատ թեժ աշխարհական պայքար։ Եվ մեր գերնպատակներից մեկը հետեւյալն է. կարծում եմ, սա բոլորի համար *}\**}\*։ Մենք պետք է մեր յեղ پایրական երկրների հետ ունենանք զգացմունքային հարաբերություններ սա ամենաբարձր մակարդակն է ցույց տանք որպիսի հարաբերություններ անցնեն հաշվարկների դերույթ Նորերովսեփյան Մերույան Հայրապետյան որ